Թալիաթի կնոջ հետ կապված մի դրվակ կա, փաստում է միջազգային ահաբեկչության ներկա անկալման ու հայ արդարահատույց շարժման տարբերությունը։ Հայկական վրիժառությունը ուղված է եղել կոնկրետ մեղավորների դեմ։ Այսպես, Բեռլինում մի երեկույթից դուրս են գալիս ու փողոցով դեպի իրենց տները քայլում Բեհայեդդին Շաքիրը, Ջեմալ Ազմին, երկուսի միջև Թալիաթի կինը։ Մեր վրիժառուները Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը փողոցի հարմարանկյունում մոտենում են, կարող էին հեշտությամբ երեքին էլ խփել, բայց քանի որ Թալիաթի կնոջ անունը մեղավորների ցուցակում չկար, ամեն ինչ անում են, որ նրան չվնասեն։ Մայ սեփական անձը վտանգելով, սա պետք է ընդգծել, որ ամիջական թիրախները վնասվեն, ստիպած լինեմ Թալիաթի կնոջը հրել մի կողքի, թե Թալիաթի կինը պակաս հանցագործ չի, հանցագործ ամուսնու, հանցագործ կինն է, բայց նրանք կողքի հրելով շատ կարճ ակնթարթների ընթացքում նրանք կարողանում են գրեթե միաժամանակ երկուսին գետնին տապալել։ Փաստորեն նրանց հետ չի պահում անգամ այն հանգամանքը, որ Թալիաթի կինը մնում է իբրև վկա, ով տեսել է իրենց դեմքերը։ Կինը նետվում բռնում է Շիրակյանին, Երկանյանը ատրճանակը պահում է գլխին, որ ընկերոջը փրկի, դարձյալ չի կրակում։ Դրանից հետո Բեռլինից դուրս եկող բոլոր հայերին հետաքննական մարմինը բերում էր Թալիաթի կնոջ մոտ, որ ճանաչի գործողությունը կատարողին։ Նեմեսիսը զավակների վրեժն էր հայերի համար, ծնողների համար, այսինքն իրականացողները երիտասարդներ էին, նայնակ Արշավիր Շիրակյանը 15 թվականին 15 տարեկան է, Արամ Երկանյանը 1915 թվականին 15 տարեկան է, այս մարդիկ պետք է աշխատեին, գործեին շատ ծանր պայմաններում, եվրոպական միջավայրում, հաճախ կարողանալով քողարկվել հազարավորների մեջ, տակսելով իրենց հայ էությունը։ Նեմեսիսի մեկ այլ նվիրյալ, որի անունը քիչ է հանդիպում, Հրաչ Փափազյան, գաղտնի գործակալ, Բեռլին էր մեկնել իբրև թուրք կալվածատիրոջ որդի, թուրքերեն հրաշալի գիտեր, ընկերացել էր Տրաբիզոնի նախկին նահանգապետ Ջեմալ Ազմիի որդու հետ ու նրա միջոցով տվյալներ էր պարզում Եվրոպայում տարբեր անուններով ծպտված թուրք դահիճների մասին։ Հենց նա էլ բացեց կծիկը, Թալիաթի տեղը հայտնաբերելով, հետո շղթայական մյուսներինը։ Հայտնվել թշնամու որջում, յուրայինի տեսքով ոխերիմ թշնամու հակառակորդների միջավայրում, երբ հաճախ ստիպված եղել ատամները կրճտացնելով լսել պատմություններ իր ժողովրդի նկատմամբ կատարած ահավոր հանցագործերի նկատմամբ, բայց պահել իր սառնարյունությունը և ուղորդել Նեմեսիսի անմիջական իրականացնողներին, սա կարծում եմ շատ բարդ խնդիր էր, մարդեր, որը կամովին հասակում թլպատվել էր անգամ թուրքերից չտարբերվելու համար։ 1915 թվականի մայիսի 24-ին Անտանտի երեք պետությունները երիտ թուրք կառավարությանը մեղադրել էին ու սպառնացել, որ հաշիվ է տալու հայերի ջարդերի համար։ Հետևեց Թուրքիայում ռազմական տրիբունալի կազմումը, որը պետք է պատժեր մեղավորներին։ 5 հոգանոց դատարաներ, քուրդ դատավոր Մուստաֆա Փաշայի գլխավորությամբ։ Իդեպ, Ատյանը բավականին ակտիվ աշխատում էր, բայց որոշ ժամանակ անց հենց դատավորի դեմ քրեական գործ հարուցեցին, իբրև թե անարդար մեղադրանք էր ներկայացրել։ Քուրդ դատավորը հեռացավ իր հայրենի տարածք, Իրաքի հյուսիսային շրջաններ, ասում են այնտեղից էլ փորձում էր օգնել հայերին։ Մի նամակ է ուղարկում, որդու միջոցով, լուր է ուղարկում, որ Էնվերը ցանկություն է հայտնել անցնել այդ տարածքներ, որ շարժում կազմակերպելու համար։ Եվ ինքը համաձայնություն է տվել համագործակցել նրա հետ, բայց նա, այսպես գաղտնի տեղեկացնում է, որ ինքը դա անում է որպեսզի ծուղակ պատրաստի Էնվերի համար։ Պատժիչ Նեմեսիս գործողության որոշումը 1919 թվականին ընդունել էր Հոհիդա 9-րդ ընդհանուր ժողովը, ասում են արևմտահայ հատվածի ճնշմամբ։ Դաշնակցությունը երկրի իշխող կուսակցությունն էր։ Հայերի կոտորածները կազմակերպողների և անմիջականորեն իրականացնողների ցուցակները տարբեր էին։ Նախ բրիտանացիների կազմածը 300 հոգանոց ցուցակ էր, իդեպ բոլորի դեպքում էլ հիմք ընդունելով ականատեսների վկայությունները։ Նեմեսիս գործողության ցուցակը 26 հանցագործերներ առել։ Գործողության ղեկավարներից Շահան Նաթալին 200 հոգանոց ցուցակ էր կազմել։ Վրիժառուների ընտրությունն էլ պատահական չէր, մարդիկ էին, որոնք անցել էին ցեղասպանության միջով կորցրել ընտանիքի անդամներին։ Մարդիկ էին, որոնք անմիջական մասնակցություն էին ունեցել կամավորական շարժմանը, ինքը ասենք Սոլոմոն Թեյլերյանը, հետո Միսակ Թորլակյանը, Արամ Երկանյանը, սրանք
մարդիկ էին, որոնք ամիջականորեն մասնակցել էին մեր ազատագրական պայքարին։ Նրանք իրականացրին ռազմական Ատյանի կիսատ թողած գործը, ոչնչացրին մահապատժի դատապարտված, բայց Եվրոպա ճողոպրած թուրք հանցագործներին ու հայ դավաճաններին։ Այսպես, Օսմանյան կայսրության ներքին գործերի նախկին նախարար ու մեծ վեզիր Թալիաթին 1921-ի մարտի 15-ին վերացրեց Սողոմոն Թեհլիրյանը։ Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բեհբուդ Ջիվանշիրխանին հուլիսի 18-ին Պոլսում ոչնչացրեց Միսակ Թորլակյանը։ Կայսրության մեծ վեզիր Սայիդ Հալիմին դեկտեմբերի 5-ին Հռոմում խփեց Արշավիր Շիրակյանը։ Տրաբիզոնի նախկին նահանգապետ Ջեմալ Ազմիին, որը հրամայել էր 15,000 հայ երեխաների արկղերի մեջ ծովը նետել, 1922-ի ապրիլի 17-ին Բեռլինում սպանեցին Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը։ Թեշկիլաթը մահսուս է կազմակերպության հիմնադիր Բեհայեդդին Շաքիրին ու թիկնապահին ապրիլի 17-ին Բեռլինում վերացրին Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը։ Թուրքիայի ռազմածովային ուժերի նախկին նախարար Ջեմալին, որին դաժանության համար մսագործ էին անվանում, հուլիսի 22-ին Թիֆլիսում ոչնչացրին Պետրոս Տեր-Պողոսյանը և Արտաշես Գևորքյանը։ Հայ վրիժառուները վերացրին նաև 1918-ի Բաքվի հայերի կոտորածի կազմակերպիչներին, ինչպես նաև Թուրքիայի հայ մտավորականների ցուցակը կազմած և ուրիշ հայ դավաճանների։ Զա պետության բարյացակամության պայմաններում անցկացված միջոցառում էր, որտեղ պետության ղեկավարները բնականաբար դաշնակցության ղեկավար գործիչներն էին և անտեղյակ չէին այս բանին։ Ի վերջո նույն Շահաննաթալին, նաև մյուսները պարբերաբար ժամանում էին Կոստանդնապոլիս, Կոստանդնապոլիսի պատասխանատու մարմնի հետ էին խորտակցում, կամ պետական որոշ կառույցների ներկայացուցիչներ եվրոպական երկրներում օժանդակում էին գործընթացին։ Ասենք Միքայել Վարանդյանը, որը Իտալիայում Հայաստանի Հանրապետության դեսպանն էր, բնականաբար աջակցում էր Սայիդ Հալիմ Փաշայի, այդպես ասած, ահաբեկման գործողության կազմակերպմանը։ Վրիժառությունը միշտ ծագել է այնտեղ, որտեղ ավարտվել է արդարադատությունը։ Եթե գործընթացը գնար տրամաբանական հունով և հայությունը տեսներ, որ անտանտի պետություններն ու թուրք հասարակությունը պատժում են մեղավորներին, վրիժառության այս գործողությունը չէր լինի։ Ի դեպ, Նեմեսիսի թղթածրարը առ այսօր գաղտնի է։ Գործողությունների մանրամասներին ծանոթանում ենք մասնակիցների ու ականատեսների հուշերից։ Աննա Բալյան, Հայր Միքայելյան, Հայլուր։